Մայիսի լույս 20-ի գիշերը ոստիկանության ապարանի բաժնում ավազակային հարձակման վերաբերյալ հաղորդում ստացվեց։ Ոստիկանություն դիմողը 28-ամյա երիտասարդ էր, տաքսու վարորդ։ Նրա հայտնածով Երևանից ուղևոր էր բերել Արագածոտնի մարզի Քուչակ գյուղ, որտեղ էլ տեղի էր ունեցել դեպքը։ Ուղևորը տեղ հասնելուց հետո ոչ միայն ծառայության համար չէր վճարել, այլև վարորդին դանակով սպառնացել ու հափշտակել էր նրա փողերը, բջջային հեռախոսը և ժամացույցը։ Տուժողից հաղորդում ընդունվեց, ավազակության հատկանիշներով էլ քրեական գործ հարուցվեց։ Ապարանի քրեական հետախույզները հանցագործությունը բացահայտեցին բավական օպերատիվ։ Հաղորդումից 2 ժամ էլ չանցած նրանք պարզեցին կասկածյալի ինքնությունը, որին նույն օպերատիվությամբ հայտնաբերեցին։ Մայիսի լույս 20-ի գիշերը ժամը 2:20-ի սահմաններում քրեական հետախույզները ոստիկանության ապարանի բաժին բերման ենթարկեցին Քուչակ գյուղում ապրող 28-ամյա մի երիտասարդի։ Վերջինիս անձնական խուզարկությամբ հայտնաբերվեցին տաքսու վարորդի բջջային հեռախոսն ու 14,000 դրամից ավելի փող։ Դրանք արգրավեցին ու փաթեթավորվեցին հետագա գործողությունների համար։ Իրավապահները հայտնաբերեցին նաև դանակ, որը նախնական տվյալներով հանցագործության գործիքն է։ Բերման ենթարկվածին ոստիկանները ներկայացրին դեպքի նախաքննությունը վարող տարածքային քնչական բաժին, որտեղ երիտասարդը ձերբակալվեց։ Ոստիկանության և քնչական կոմիտեի ծառայողները շարունակում են օպերատիվ հետախուզական միջոցառումներն ու քնչական գործողությունները տուժողի ժամացույցը հայտնաբերելու և դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ կատարվում է նախաքննություն։